Երբ ես փոքր էի, ինչուներն հանկարծ գալիս էին ու կանգնում իմ դիմաց, հարց էին տալիս ինձ ամեն ինչից, որ անպատասխան չմնա ոչինչ. Արդյոք ինչու է ձյունը սպիտակ, հյուսիսում ցուրտ է, իսկ հարավում տաք, շաքարը քաղցր է, ծովի ջուրն աղի, երկինքը կապույտ, արևը դեղին, մեր մոլորակը ինչու է կլոր, ցերեկն ինչու է լույս ու լուսավոր, իսկ արեգակը երբ մայր է մտնում, ինչու է ամբողջ աշխարհը մթնում, ինչու են մարդիկ գիշերը քնում, և առավոտյան բոլորը զարթնում, և ինչուների հարցերը բազում պատասխան էին ինձնից սպասում, բայց դեռ շատ բաներ չէի իմանում, սովորում էի ու շատ զարմանում, լուռ չէի մնում, բայց անխելքաբար և ինչուները բարեհոգաբար ժպտում էին ու կամաց ասում. Նա, ով իմանալ շատ է ուզում, հարցնում է ինչու, խելոք սպասում ու պատասխանը ուշադիր լսում, ամեն մի ինչու մի փոքրիկ ուսում։ Բարի խելոք մի նապաստակ թռչկոտում էր մեծ բացատում ու խաղում էր թփերի տակ, բայց նա հանկարծ խաղն ընդհատում պտտում է իր սպիտակ փոքրիկ գլուխն ու նկատում, որ մի մկնիկ աննպատակ վազվզում էր ու ման գալիս, կարծես ընկած լիներ վանդակ, հետն էլ ոնց էր խեղճ լալիս, մոլորվել էր նա անտառում, իրենց փոքրիկ բույնն էր փնտրում, այս ու այն կողմ էր թափառում, բույնի տեղը նա չէր գտնում, նապաստակը երբ այդ տեսավ, սիրտը ցավեց, այնպես հուզվեց, որ մկնիկին արագ հասավ, խղճաց նրան, օգնել ուզեց, նշան արեց, որ կանգնեցնի, իսկ երբ կանգնեց, հետը խոսեց, ձեռքը բռնեց հանգստացնի, հետո այդպես ձեռքը բռնած, խեղճ մկնիկի բույնը փնտրեց, ամբողջ անտառն իրար խառնած, մի ծայրից մյուս ծայրը կտրեց, մինչև նրանց բույնը գտավ, նրան բնի շեմին դրեց, մկնիկն ուրախ բույնը մտավ, իր մայրիկին ամուր գրկեց ու ցույց տալով նապաստակին, ասաց, որ նա իրեն փրկեց, վրա հասավ ժամանակին, նա, ով բարի գործ է անում, բարիք գործել չի զլանում, արժանի է գովասանքի, դրվատանքի, ծով օրհնանքի։ Նախշուն գույներով զուգված մի տերև պոկվել էր ճյուղից, թռչում էր վերև, իսկ երբ հայտնվեց մի ծիտ իր դիմաց, տես ոնց եմ թռչում քեզնից լավ, ասաց, բայց քամու ձեռքին դարձավ խաղալիք, ախր դու ունես օգնության կարիք, ասաց ծիտիկը նստելով ծառին, իսկ քամին քշեց, տարավ թշվառին, մեծախոսն արդեն ոչինչ չէր խոսում, կեղտոտ լողում էր նա ջրափոսում, ծիտիկի առաջ եղավ խայտառակ, այսպես պատժվեց պարծենկոտն արագ։ Պիջակն ուներ փայլուն կոճակ, որ լքել էր իր մերակը, անտեսելով առհասարակ պապենական վարքն ու բարքը, որ տրվել էր հնուց վերուստ, և իր մտքից գոհ էր ներքուստ, առանց իրեն ոչ մի հագուստ չունի սիրուն տեսք արտաքուստ,
Հավատաց ու գոտեպնդվեց, արագ վրա տվեց, միայն ես եմ, որ դեր ունեմ, ոչինչ չունեմ ոչ մեկի դեմ։ Համեստ թելը ականջ դրեց, չդիմացավ, կապը կտրեց, գոռոզ ձայնը իսկույն խզվեց, ոչ մի ծպտուն էլ չլսվեց։ Գոռոզությունն իսկույն անցավ, և նա մի բան լավ հասկացավ, որ ինչքան էլ իրեն ճղի, առանց թելի և ասեղի, հագուստներին տեսք չի տալու ու ոչ մեկին պետք չի գալու։ Մարդիկ էլ են սիրուն, ուժեղ, երբ համեստ են ու միատեղ։